Հայ-ճապոնական դիվանագիտական հարաբերությունների 20-ամյակի առիթով նոյեմբերի 2-ից 6-ը Հայաստանում կանցկացվի ամենուրթո խաղաղություն տիրի խորագիրը կրող ճապոնական ֆիլմերի փառատոն։ Այն կազմակերպվել է Հիկարի հայ-ճապոնական գիտամշակութային կրթական կենտրոնի կողմից Հայաստանում Ճապոնիայի դեսպանատան, Հայաստանի արտգործնախարարության և մշակույթի նախարարության աջակցությամբ, ինչպես նաև JT International Luxembourg SA ընկերության հայկական ներկայացուցչության համագործակցությամբ։ Հայաստանում ճապոնական ֆիլմերի փառատոնը երկրորդ անգամ է կազմակերպվել, առաջինը տեղի ունեցել անցյալ տարվա նոյեմբերին։ Բոլոր ֆիլմերը ներկայացնում են Ճապոնիայի պատմական նշանակություն ունեցող դրվագները։ Փառատոնի շրջանակում ֆիլմերի ցուցադրությունը կազմակերպվել նաև Գյումրու Հոկտեմբեր կինոթատրոնում նոյեմբերի 5-ին և 6-ին, որով և կավարտվի կինոփառատոնը։ Տարվա ընթացքում շատ տարբեր միջոցառումներ են իրականացվել Ճապոնիայի մշակույթի ներկայացման հետ կապված, որից կարելի ասել ամենամեծը եւ վառը այս մեր ճապոնական ֆիլմերի փառատոնի բացումն էր։ Ֆիլմերի ընտրությունը Ճապոնիայում է կատարվել, բերվել են վերջին 10 տարիների ընթացքում բավականին շատ մրցանակներ ստացած ֆիլմեր, մրցանակակիր ֆիլմեր, որոնք բոլոր անվանակարգերով մրցանակներ են ստացել։ Ֆիլմերը շատ հետաքրքիր են եւ ես կասեի մեզ համար հայերի համար շատ հոգեհարազատ։ Մեր քաղաքականությունն է վարել, ուրեմն ներկայացնել մշակույթը, Ճապոնիայի մշակույթը ոչ միայն Երևանում, այսինքն կենտրոնում, այլ եւ երկրորդ մշակութային կենտրոն Գյումրի քաղաքում եւ մյուս բոլոր մարզերում։